Սարսափելի վախի մթնոլորտ է երկրում տիրում, հանդիպում հավաքները նախապես մանրակրկիտ կազմակերպվում են, ինքը տասնյակ ավելի դաժան հրապարակումներ է ունեցել ժամանակի, խոսքի իրանքը քրեականացրել են, մի զանգ, մի հատ հետաքրքրվել գոյություն չունի, նույնիսկ նրանք են հոգնել այս վիճակից, ես երբեք Հայաստանում այսպիսի ատելություն, այսպիսի զզվանք, այսպիսի արհամարանք իր սեփական իշխանությունների նկատմամբ ես չեմ հիշում։ Բարև ձեզ, դուք դիտում եք հարցեր կան հաղորդումը, այսօր հարցեր կան հրապարակ օրաթերթի գլխավոր խմբագիր Արմինե Օհանյանին։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Շնորհակալ։ Կին Օհանյան, պաշտոնապես մեկնարկել է քարոզարշավը եւ այս օրերին կարծում եմ կարեւոր է ոչ միայն հարթակ տրամադրել ընտրություններին մասնակցող ուժերին, այլ նաեւ նրանց, ովքեր դուրս են գործընթացից։ Կարծում եմ, որ շատ ընդդիմադիր հայացքներ ունեցող մարդկանց եւ նաեւ չկողմնորոշված մարդկանց առավել հետաքրքիր է հենց այս մարդկանց խոսքը, ցավոք կամ բարեբախտաբար։ Այս փուլը կարևոր է այնքանով, որ քիչ ժամանակ է մնացել եւ ընդդիմությունը ըստ երևույթին փորձելու է ավելի շատ ջանք գործադրել, ավելի շատ մարդու լսելի լինելու համար, իսկ իշխանությունը ամեն ինչ անելու է ավելի շատ մարդու զզվեցնելու համար, որքան հնարավոր է ցածր մասնակցություն լինի։ Այս պահին, այս փուլում Տիկին Օհանյան, դուք ակտիվ մեկնաբանում եք գործընթացը, ինչպես է գնահատում ընդդիմության գործելավոճը, ճիշտ հակառակը, ավելի ու ավելի շատ մարդու մոտիվացնելու մասնակցել ընտրություններին, հենց այս համատեքստում։ Ես կարծում եմ, որ հասարակության մեջ կա շատ խոր բևեռացում տեսակետների, կարծիքների, կան հստակ իշխանական հայացքներ ունեցող մարդիկ, որոնց հետ պետք չի նույնիսկ ջանք դնել, գործադրել, աշխատել, զրուցել, տեղ հասցնել իրենց ասելիքը, որովհետև այդ մարդիկ ունեն կայուն իրենց որոշումը եւ որևէ փաստարկ, որևէ քայլ չի փոխելու նրանց վերաբերմունքը ընտրությունների նկատմամբ։ Այստեղ ընդդիմության խնդիրն այն է, պետք է աշխատել այն մարդկանց հետ, որոնք ունեն դեռ կասկածներ, տատանումներ, ընդ որում իրենք որոշում ունեն նաև հստակ որոշում ունեն, որ չպետք է ընտրեն իշխանությանը, բայց չգիտեն թե ընդդիմադիր ուժերից որ մեկին պետք է իրենց ձայնը տան։ Հիմա պետք է այդ մարդկանց փորձել բացատրել, մոտիվացնել եւ պետք է ցույց տալ այն ճանապարհը, որով իրենք կարող են երկրում իրականացնել իշխանափոխություն։ Դա է, չէ՞, մեր խնդիրը բոլորիս։ Հիմա քանի որ ես հստակ որոշում ունեմ եւ երբեք այս իշխանությանը ձայն չեմ տա, ես հենց պատկանում եմ այդ մարդկանց թվին, որոնք ուզում են, որ օգնեն այն մարդկանց, որոնք դեռ չեն կողմնորոշվել։ Հիմա 19 քաղաքական ուժ է առաջադրվել, բավականին շատ մեծ քանակություն է փոքրիկ մեր երկրի համար, 2 միլիոն ընտրողի դեպքում դա բավականին մեծ քանակ է եւ պարզ է, որ այդ ուժերի մեծ մասը չի անցնելու խորհրդարան, իրենք փոշիացնելու են ձայները եւ պետք է նաեւ մարդիկ հասկանան, թե ով է փոշիացնողը, ով է իրական ընդդիմությունը, որը շանս ունի խորհրդարան անցնելու։ Ես ինքս իմ համար բաժանել եմ երկու խմբի, ճիշտ է, այդ փոշիացնողների մեջ էլ կան քաղաքական ուժեր, որոնց հետ առնչություններ կան, գերություն կա, հարաբերություններ կան եւ հարգանք ունեմ, համակրանք ունեմ, բայց ես ասում եմ հստակորեն, որ այդ ուժերը չեն անցնելու, իմաստ չունի, ժողովուրդ ջան, ձեր ձայնը, եթե դուք ափսոսում եք, խնայում եք, մտածում եք, որ դա ինչ-որ մի բանի պիտի ծառայի, չպետք է տալ այդ մարգինալ ուժերին, հա։ Դրանք մոտավորապես ուրեմն 18-ից 14-ն են, հա, ասենց ասեմ, թվով ասեմ, որ ավելի պարզ լինի։ Ըստ իմ կարծիքով 4 ուժ ունի անցնելու շանս խորհրդարան, 4 ընդդիմադիր ուժ, հա, բացի քաղաքապայմանագիրը եւ այդ 4 ընդդիմադիր ուժերը պետք է հիմա կարողանան այս մեկ ամսվա ընթացքում ցույց տալ, թե ինչ են առաջարկում Հայաստանին, հա, ինչպիսի ծրագիր են առաջարկում, ինչպիսի քայլերի հաջորդականություն են առաջարկում, կկարողանան արդյոք երկիրը դուրս բերել այս ծանր վիճակից, թե ոչ, հա, ու մարդը պետք է
դրանով կողմնորոշվի։ Նույնիսկ ես այսպիսի մի հատ գրառում էի արել, որ ասում եմ, որ մի վախեցեք այդ ուժերին ձայն տալուց, որովհետև եթե ի վերջո ընդամենը 2 ուժ է անցնելու, ինչպես եղավ 2021 թվականին, իրականում 2 ուժ անցավ, երրորդը օրենքի ուժով անցավ, պատիվ ունեմ, այդ դեպքում իշխանապողություն չի լինելու եւ այդ դեպքում գոնե ընդդիմության բազմազանություն։ Այո, բայց պետք չի նույնիսկ ափսոսալ, որ կփոշիանան ձայները, ձեր տված ձայնը, որովհետև ի վերջո, եթե դուք ուզում եք իշխանապողություն, ձեր խնդիրը չի, որ մի 4-5 հոգանոց ընդդիմադիր խմբակցություն անցկացնեք, չէ՞ ազգային ժողով, ձեր խնդիրն այն է, որ այս վիճակից երկիրը դուրս գա, իսկ դա նշանակում է, որ պետք է գոնե 3 ուժ ընդդիմադիր ուժ անցնեն խորհրդարան, ունենան մեծամասնություն եւ կարողանան վերցնել իշխանությունը, հա, կազմել, ձևավորել իշխանություն։ Հիմա այս առումով, երբ որ նայում ես քարոզարշավին, իհարկե, բազմաթիվ դժգոհություններ ու պրետենզիաներ ունենք ընդդիմադիր ուժերին որովհետև սպասելիքներն են։ Այո, եւ սպասելիքները, եւ վիճակն է ավելի ճակատագրական, այսպես ասեմ, հա, եւ մարդիկ ավելի մեծ ակնկալիքներ ունեն ընդդիմությունից, քան իշխանությունից, հա, իշխանությունը կարող է ոչինչ չանել եւ ինքը ունի ինչ որ ձայների քանակ, որոնք անխախտ իրենց են գնալու, անկախ նրանից, թե իրենք ինչ հիմարություններ դուրս կտան, ինչքան հակահայկական կպահեն, ինչքան երկիրը ձախողած կլինեն, իրենք այդ քանակը ունեն ու իրենք կարող են դրանով բավարարվել։ Հիմա խնդիրը այս ընդդիմադիր ուժերին է, որոնք պետք է կարողանան շատ մեծ սխալներ թույլ չտալ, չգնալ տրորված ճանապարհով եւ չփորձել կրկնօրինակել իշխանություններին, հա, մի քիչ ավելի օրիգինալ լինել, ավելի կրեատիվ լինել, ավելի խելացի տանել քարոզարշավը, այո, հնարավորինս շատ մարդկանց հետ շփվել, բայց շփվել հենց այն թիրախային շրջանակների հետ, որոնք կարող են ձայն բերել, որպեսզի անիմաստ չլինի այդ քո վատնած ժամանակը եւ ծախսած ջանքերդ։ Տիկին Օհանյան, դուք շեշտեցիք չկրկնել իշխանությանը, այս շրջանում էլ զերծ չեք մնում ընդդիմությանը քննադատելուց, բայց հետաքրքիր է, որ համեմատության մեջ ասում եք, օրինակ, ընդդիմությունը ավելի զուսպ է, քան իշխանությունը, եւ սա որպես կանոն այդպես չպետք է լիներ։ Մինչդեռ հետաքրքիր է, որ շատ ու շատ ընդդիմադիր հայացքներ ունեցող մարդիկ, որոնք իրենց համարում են արժեքահեն, ընդդիմությունից պահանջում են ավելի զուսպ լինել, որովհետև երբ մի փոքր գիծ հատում է ընդդիմությունը, այդ շրջանակը քննադատում է ընդդիմությանը, մասնավորապես պատկերավոր ասած, պահանջելով, որ Նիկոլից ավելի Նիկոլ չլինեն, որովհետև նիկոլիզմի դեմ պետք է պայքարել այլ գործիքներով։ Հիմա դուք ինչ եք առաջարկում Նիկոլի դեմ ինչով պայքարել։ Ես իհարկե կարծում եմ, որ այդ կարծիքն էլ իրավունք ունի գոյություն ունենալու, որովհետև իրոք մենք հոգնել ենք, հա, այս խոսույթից, այս գրեհիկ պահվածքից, վուլգարությունից, հայհոյախոսությունից եւ ավելի գրագետ մարդկանց պահանջ ունենք։ Բայց մի բացառությամբ, հա, այսպես ասեմ, այս ձեր ասած պահանջը ունի հասարակության էլիտար հատվածը, որը որ գրագետ է, որը որ զուսպ է, չափավոր է, խելացի է, կարողանում է վերլուծել իրավիճակը։ Ես չգիտեմ ճիշտն ասած, չեմ ուզենա հիմա կշերքի վրա դնենք չափենք, բայց ես կարծում եմ, որ դա մեր հասարակության մեծամասնությունը չի։ Դա որակյալ փոքրամասնությունն է, որը այո, ուզում է որ ունենա սոլիդ, խելացի, փորձառու, զուսպ, իր ամեն բառը հաշվող ընդդիմություն, որը կգա իշխանության եւ կտարբերվի փաշինյանական այս իշխանությունից։ Բայց այն հիմնական զանգվածը, որը որ պետք է որոշի այս ընտրությունների ճակատագիրը, դրանք այդ զանգվածը չեն, հա, իրենց համար ավելի պարզ, մատչելի մեսիջներ է պետք, հա։ Ոչ զուսպ, հա։ Գուցե նաև ոչ թե ոչ զուսպ, այլ կտրուկ քննադատություն, իրենց անունով կոչելու, հետաքրքիր կարգախոսներ առաջ բերելու, ցույց տեխնոլոգիաների խնդիրներ, այո, ցույց տալու, որ իշխանությունը այս սխալներ է անում եւ դա այնքան մատչելի ներկայացնելու, որ այն շարքային մարդուն, այն ոչ շատ բարձր կրթություն
ստացած մարդուն էլ հասկանալի լինի, թե ինչի մասին է խոսում ընդդիմությունը։ Իհարկե, այստեղ մի խնդիր կա, որ ընդդիմադիր ուժերը նաև լսելի լինելու հարցը պիտի լուծեն, հա, որովհետև գաղտնիք չի, որ իշխանությունը շատ ավելի լայն լսելիություն ունի, մեծ հարթակներ ունի, հնարավորություններ ունի իր խոսքը տեղ հասցնելու այդ նույն հանրային հեռուստատեսությունով եւ այլ միջոցները եւ սոցցանցերը օգտագործելով, ընդդիմության ոչ բոլոր խոսքն է հասնում իր թիրախին, իր լսարանին եւ դրա համար շատ մեծ ջանքեր են պահանջվում եւ իրոք մեկ ամիսը շատ կարճ ժամանակ է, բայց այնուամենայնիվ հիմա այդ քարոզարշավի փուլն են մտել, գնում են մարզեր, շփվում են մարդկանց հետ, փորձում են ճեղքել այդ պատը, հա, հասնել ընտրողին, որ ընտրողը հասկանա, թե ինչ է կատարվում երկրում եւ կարողանա կողմնորոշվել։ Այդ առումով ընդդիմությունը պիտի նաեւ, այո, այս շրջանը շատ արդյունավետ օգտագործի, հա, 20-20-ի օր է մնում ընդամենը եւ այդ օրերը ամեն օրը ոնց որ ասած ոսկու արժեք ունեն եւ շատ հետեւողական պիտի լինեն եւ նաեւ պիտի կարողանան հստակ գնահատականներ տալ, հստակ մեսիջներ փոխանցել հանրությանը, հա, այդ լղոզած, այդ կիսատ պրատ խոսույթը, այդ sense ինտելիգենտ վերլուծությունների ժամանակը անցել է, հիմա այդ փուլը չի, հիմա ավելի կտրուկ գնահատականների կարիք կա։ Տիկին Օհանյան, կարծում եմ դուք էլ նկատել եք, ամեն անգամ ավելի ու ավելի շատ դեպքեր են լինում, երբ քաղաքացիները օրինակ Փաշինյանին վերադարձնում են իր տված քարտեզները, հա, շատ հստակ պատասխաններ ունեն Նիկոլ Փաշինյանին։ Եվ սա շատ կարևոր իրականություն է այն զուգահեռ իրականությանը, որը Նիկոլ Փաշինյանը փորձում է բեմադրել տեսարաններ բեմադրելով, նախկին Նիկոլի մասին հուշեր, ասոցիացիաներ փորձելով կենթանացնել։ Այո, նույնիսկ լոզունգներն է կրկնում նախկին եւ այդ մեկ մարդը դու ես եւ այլն եւ այդ ամենը։ Սպառվել է դրա համար է կրկնում։ Ինձ թվում է, որ ուղղակի ինքը փորձարկում է, վստահ չէ, որ այդ իր ձեռնարկած քայլերը կամ լոզունգները կամ այդ սիմվոլները ազդեցիկ են եւ ի օգուտ իրեն են աշխատելու, դրա համար տարբեր բաներ է փորձում, մտածում է, որ լավ էս մեկը չազդի, մյուսը կազդի։ Ինչ վերաբերում է արձագանքներին, հա, որը իրոք հետաքրքիր է եւ մենք բոլորս դրան ենք, չէ, սպասում ամեն օր հետևում ենք, թե որ մի հանդիպմանը ով դեմը դուրս կգա, ինչ առարկություն կբերի, ինչպիսի հակափաստարկ կհնչեցնի եւ ուրախանում ենք, չէ, որ մարդը կարողանում է։ Նախ ուրեմն ես կուզեի, որ մենք հաշվի առնենք, որ սարսափելի վախի մթնոլորտ է երկրում տիրում եւ դա իր սև գործն անում է։ Երբեք ես երկար տարիներ, ասենք, ընտրական process-ների մեջ եմ եւ այլն, եղել են փուլեր, որ էլի մարդիկ վախեցել են, միշտ են վախեցել իհարկե, այն կորցնելու բան ունեցող մարդը, պաշտոն ունեցող, չգիտեմ, կարգավիճակ ունեցողը միշտ վախենում է, բայց այսպիսի մթնոլորտ, որ մարդը վախենա իր կարծիքը հնչեցնելուց, որովհետեւ վստահ չէ, որ այդ կարծիքը հնչեցնելուց հետո ինքը չի հայտնվի բանտում կամ իր հարազատը չի զրկվի աշխատանքից, երբեք չի եղել Հայաստանում, սա մի արտառոց երևույթ է, սա այդ փաշինյանական նորույթն է, հա, մեր կյանքում եւ այդ պարագայում այդ ցանկացած այդպիսի ընդվզում, այդպիսի միջադեպ, որ մենք հետևում ենք, ավելի է, չէ, արժեքավոր դառնում, որ ասում ես, որ տեսեք այնքան մարդ չկարողացան ինչ որ բան ասել, իսկ ես մի մարդը կարողացավ դուրս եկավ եւ անցած օրը մենք տեսանք, որ նույնիսկ մարդը ինչ որ հարց էր բարձրացնում, զրկվեց աշխատանքից, չէ, ասաց հեռացրեք զինծառայությունից, զորացրեք, թողեք գնա տուն, հա, այդ էլ մի ուրիշ խայտառակություն է, երբ որ մարդը չգիտի իր իրավասությունների սահմանները եւ կարող է ուղիղ եթերում այդպիսի ապօրինություն իրեն թույլ տալ, հրահանգ իջեցնել։ Դե ասել է, չէ, կառավարությունը ինքն է։ Այո, եւ ինքը ուրեմն բանի արձակուրդի մեջ, պաշտպանության նախարար արձակուրդի մեջ, այդ մարդը ոչ զինվորական համազգեստով հարձակվում է վրան, ասում է ուղիղ կանգնի, ձիգ կանգնի, չգիտեմ, ինչ է ձեռքի թափ հարելով խոսում, կարծես թե ինքը դպրոցի ուսուցիչ է, նայել աշակերտն է։ Մի խոսքով ուզում եմ ասել, որ այս պայմաններում ցանկացած այդպիսի դրսևորում իրոք համարյա թե հերոսության նման մի բան է դիտվում հասարակության կողմից։ Բայց նախ վստահ եղեք, որ այդ տեսակետը արտահայտող մարդիկ
հազարավոր են, տասնյակ հազարավորներ են եւ դա նաեւ մենք ամեն օր լսում ենք, չէ, մեր շփումներում, այդ նույն սոցցանցերում, տարբեր տեղերում տեսնում ենք թե մարդիկ ինչքան դժգոհ են, ինչքան բան են, ուզում եմ ասել, դա համարեք, որ այդ մի կարծիքը մի մեծ խավի տեսակետի արտահայտությունն է կոնկրետ այդ պահին։ Այդ մեկ եւ երկրորդն էլ պետք է անպայման հիշել, որ այդ հանդիպում հավաքները նախապես մանրակրկիտ կազմակերպվում են իշխանության, կառավարության տարբեր օղակների, համայնքային իշխանությունների կողմից եւ այնտեղ նախ բերվում են հենց հիմնականում այդ տենց զտված մարդիկ, որոնք իշխանական լսարանն են կազմում։ Այնպես որ մի զարմացեք, երբ որ ինչ-որ մեկը մոտենում է Նիկոլ Փաշինյանին, ասում է, ես մի հատ ձեռք տամ, տեսնեմ դու կենթանի մարդ ես, իրական մարդ ես, թե չէ, կամ ասում է, ես ինչ երջանիկ օր է, որ ես քեզ այսօր տեսա եւ այլն, ուզում եմ ասեմ, դա բնական համարեք, ամեն հասարակության մեջ կա մի 10-20% այդպիսի մարդիկ, որոնց համար իշխանավորի հետ շփվելը, մոտենալը, զրուցելը, քծնելը մեծ երջանկություն է, մեծ իրադարձություն է իր կյանքում այդ մարդու, հա, մի զայրացեք, մի վրդովեք, մի մտածեք, որ դա այտենց համատարած բնույթ է կրում եւ դա ես վստահ եմ բոլոր ազգերի մեջ կան այդ տեսակ մարդիկ, հա, այդպես չի որ հայերը հատուկ տենց քծնող են կամ իշխանասեր են, չէ, այդպես չի։ Պետք է նաեւ արձանագրենք, որ ի վերջո այդքան ջանք թափելուց հետո, երբ որ ամբողջ ռեսուրսները դնում են, որպեսզի այդ հավաքույթները, այդ հանդիպումները լավ անցնեն, բազմամարդ լինի, հա, տենց շոուն ապահովեն, լսարան լինի, ցույց տան, թե ինչ լավ ընդունելության է արժանանում Փաշինյանը եւ իր թիմը, իրականում շատ տխուր տեսարաններ ենք տեսնում, հա, միտեղ շատ սակավաթիվ մարդիկ են, մյուս տեղում գլխներին ջուր են լցնում վերևից, երրորդ տեղում ուղղակի անտարբեր կանգնած են կամ ծիծաղում են իր ասած մտքերի վրա, ել չեմ ասում, որ տեսեք արձագանքները սոցցանցերում ինչ է կատարվում, թե ինչ քննադատություն, ինչ դաժան քննադատություն է գնում իշխանության հասցեին, այդ հայոյանքներով, անեծքներով, կոչերով համեմված, այդ բոլորը մեր հասարակության ի վերջո բնական դրսևորումն է, հա, բնական արձագանքը։ Այո, այն իշխանասեր զանգվածինը բնական չի, դա եւ շահով է, եւ պարտադրանքով է, եւ վախով է պայմանավորված, իսկ այս մյուս արձագանքը, այս ընդդեմ իշխանությունների, դա շատ բնական է, ինքնաբուխ է, հասարակության իրական տեսակետն է արտահայտում։ Շեշտեցիք վախի մթնոլորտի մասին, որ աննախադեպ է, մամուլի ազատության ինդեքսով Հայաստանը հետընթաց ունի։ Բայց օրինակ այս իշխանության եւ իրենց քարոզիչների, աշխատակիցների, հա, համակիրների հիմնական թեզը այն է, որ եթե այսքան ազատ չլիներ Հայաստանում մամուլը, խոսքի ազատությունը այսպիսի վիճակում չլիներ, դուք ծպտուն չէիք անի։ Նման որակի մեկնաբանություններով ողողում են դաշտը։ Ես երիտասարդ եմ, բայց չեմ հիշում, որ նախկինում օրինակ ձեր հրապարակումների համար հրավիրած լինեին քննչական կոմիտե։ Կարող է սա խոսքի ազատության մի ուրիշ դրսևորում է, որին մենք հասու չենք։ Որ մենք չենք գիտակցում, հա, պաստորեն։ Այո, ես 30 տարուց ավելի մամուլում եմ, միշտ աշխատել եմ ընդդիմադիր լրատվամիջոցներում, այդ թվում ուրեմն եղել եմ Ազգ թերթի աշխատակից, հետո Երկիր թերթի դաշնակցության, հետո 8 տարի եղել եմ Նիկոլ Փաշինյանի թերթում Հայկական ժամանակում եմ աշխատել, Ժամանակ թերթում եմ աշխատել, հետո բացել եմ իմ սեփական թերթը Հրապարակը։ Երբեք կաշկանդված չեմ եղել իմ տեսակետը հայտնելու հարցում։ Իհարկե, եւ սահմանափակումներ են եղել, եւ գուցե ճնշումներ են եղել, եւ միջադեպեր են եղել, հա, կապված լրագրողների կամ խմբագիրների հետ, այդ բոլորը մենք հիշում ենք, մեր աչքի առաջ է եղել, բայց այդ նույն Նիկոլ Փաշինյանը 98 թվականից մինչև 2000 չգիտեմ 10-15 թվականները Հայկական ժամանակ թերթն է հրապարակել, ցանկացած բան գրել է, որևէ արգելք, որևէ սահմանափակումի նկատմամբ չի կիրառվել, թերթը մշտապես լույս է տեսել, այնտեղ ընդմիջում է եղել, ասենք մի ամիս ընդհատվել է տպագրությունը, նոր թերթի հիմքի վրա շարունակել է այդ աշխատանքը,
Միջադեպեր եղել են, իհարկե, ինքն էլ ներգրաված է եղել դրանց, որովհետև նաև տենց կտրուկ բաներ էր գրում, հա, երբեմն անապացուցելի, երբեմն տենց ինչ որ կլանային բաների դեմ ուղղված եւ դա հետևանքներ էր ունենում։ Ես դա չեմ շղթում, հա, իհարկե, բայց ի վերջո գոյություն է ունեցել, հա, այդ թերթը գոյություն է ունեցել, իր նկատմամբ էլ ինչքան գործեր ինչ հարուցվել են դրանք մեր պայքարի նաև լրագրողների, լրատվամիջոցների պայքարի արդյունքում այն ժամանակ շատ միասնական էր մեր դաշտը իրականում, մենք անկախ նրանից որ դաշտի, որ հայացքների տեր մարդ էր հետապնդվում, բոլորս միասնական պայքարում էինք իր իրավունքների համար եւ ես ձեզ ասեմ, մենք ի վերջո մենք այդ մեր 30-40 տարվա ջանքերի, չարչարանքի, աշխատանքի բերումով ենք նվաճել խոսքի ազատության այս մակարդակը, բայց ես երբեք իմ որ ասում ամենավատ մղձավանջային երազում չէի պատկերացնի, որ իմ նախկին խմբագիր Նիկոլ Փաշինյանը կդառնա վարչապետ եւ դրանից հետո կսկսվեն ավելի դաժան, լավ չասենք ավելի դաժան, նույն որակի ճնշումներ լրատվամիջոցների լրագրողների նկատմամբ ինչ որ ասենք առաջ է եղել 90-ական թվականներին, հա 90-ականներին մենք գինենք թերթեր են փակվել, խմբագրություններ են փակվել եւ այլն, բայց որ դու խմբագիր ես եկել ես ազատ խոսքի շնորհիվ, ազատ խոսքի մասին խոսելով, ազատ խոսքը կարևորելով եւ դա համարելով մեծ ձեռքբերում, մեծ արժեք երկրի համար, հետո դու ո՞նց ես դրա դեմ պայքարում, ո՞նց ես ամեն ինչ անում, որպեսզի լրագրողների, լրատվամիջոցների, խմբագիրների կյանքը դժոխքի վերածես, ասենք դու իմ այդ հոդված հրապարակումը, որի համար ինձ քննչական կոմիտե էին հրավիրել, ինքը տասնյակ ավելի դաժան հրապարակումներ է ունեցել ժամանակին, որոնք չեն արժանացել նման վերաբերմունքի, դու ո՞նց ես, հետո կանգնում ես ասում ես, որ կարճել են այդ գործը, դա կարճելը տենց մի մեծ լավություն չի, որ ինձ արել եք, հա, իրականում այդ հրապարակման մեջ ոչ մի քրեորեն հետապնդելի արարք չկար, դրա համար է կարճվել այդ հոդվածը եւ նույնիսկ իրենց այս երբ որ խոսքի իրավունքը քրեականացրել են, հա, իրականում խոսքի իրավունքը քրեականացրել են, չէ՞, մենք բազմաթիվ օրինակներ ունենք, որ մարդը խոսքի համար դատապարտված է, նստած է կամ պատժվում է, այո, նույնիսկ այդ տեսանկյունից այդ հրապարակման մեջ չկար որևէ բան եւ ակնհայտ է, որ այդ գործը հարուցել էին նրա համար, որպեսզի կամ ինձ վախեցնեն կամ չգիտեմ էլի կամ ուրիշ լրագրողների խմբագիրների վախեցնեն, գուցե նաև այդ նպատակն էին դրել իրենց առաջ։ Ես չեմ զարմանում, որ նվազել է մեր ինդեքսը խոսքի ազատության գծով, որ շատ ավելին կլիներ արձանագրված, եթե Նիկոլ Փաշինյանը արևմուտքի հետ այսպես սերտ սիրախաղերի մեջ չլիներ, այո։ Եվ ես ձեզ ասեմ, անցյալում, երբ որ մի փոքրիկ միջադեպ էր լինում, անմիջապես արևմտյան դեսպանատներից զանգում էին, հյուր էին գալիս խմբագրություն, զեկույցներ էին հրապարակում, Դունյա Միատովիչ կար խոսքի պաշտպան Եվրախորհրդի խոսնակը եւ ինքն էր հայտարարություններ անում, ամեն ինչ անում էին, որպեսզի մեզ աջակցեն, օգնեն, որպեսզի մենք հանկարծ ճնշված չզգանք, դուրս գանք այդ վիճակից։ Հիմա ձայն բարբառով հանապատի, ասենք խմբագրի դեմ քրեական գործ են հարուցում, մի տարուց ավելի քննում են եւ որևէ եվրոպական կառույցից, որևէ խոսքի պաշտպանության այդ միջազգային կառույցներից որևէ մի զանգ, մի հատ հետաքրքրվել գոյություն չունի։ Այդ ի՞նչ է նշանակում։ Այդ նշանակում է իրենք խրախուսում են Նիկոլ Փաշինյանի կողմից լրատվամիջոցների նկատմամբ կիրառվող բռնաճնշումները։ Տիկին Օհանյան, դուք հասկանում եմ պատասխան ունեք հարցի, երբ այդ հարցադրումը հնչեցնում եք, թե ինչու է Փաշինյանը այսպես ճնշում լրատվամիջոցներին, մի առիթով նշել եք, որ լրագրողները եւ իրավապաշտպաններն են, որ մնացել են ամենադիմադրող եւ ամենաարդյունավետ շերտերը ինստիտուտներից, հա, եթե կարելի է այդպես ասել, եւ դրա համար է հատկապես կարծում եմ թիրախային ճնշումներ գործադրում Նիկոլ Փաշինյանը։ Հետաքրքիր է ժուրնալիստների միության կազմակերպած միջոցառմանը վերջերս դուք անդրադարձաք Ռուբեն Ռուբինյանին նաև հրապարակի ֆինանսավորմանը։ Ես կուզեի մի ճշտող հարց։ ՔՊ-ից ով է ձեզ ավելի շատ սիրում, Ռուբեն Ռուբինյանը, թե Էլիկան։ Ուզում սիրում բառը ճակերտների մեջ ներողություն։ Ցույց չտվեցի ճակերտները, բայց այո։ Այո։
Դե ես կարծում եմ, որ այդ ամբողջ թիմը տենց հատուկ սեր ունի մեր հանդեպ, շատ ծանր են տանում մեր հրապարակումները, պարբերաբար անդրադառնում են, շատ լայվեր են մտնում, կոչեր են անում, հա, մեր հետ կապված տենց երևում է, որ տենց իրենց ցավոտ տեղին կպչում ենք, թե չէ, հա, դատական պրոցեսներ են նախաձեռնում մեր նկատմամբ, այդ ամեն ինչը կա, բայց ես դրան նորմալ եմ վերաբերվում, հա, դե եթե մենք իրենց ենք քննադատում, իրենք էլ իրենց հնարավորության, իրենց գիտակցության, իրենց կրթության, իրենց դաստիարակության պրիզմայով նաև փորձում են արձագանքել, հա, քանի որ այնքան կիրթ չեն, որ սիրուն արձագանքեն, գրագետ արձագանքեն, անձը եւ հրապարակում իրարից տարանջատեն, Եվ ի վերջո իշխանություն են տիկին Օհանյան։ բովանդակությանը արձագանքեն, ոչ թե ինչ որ մանր բաների վրա Իշխանությունը ներողություն, այս առումով ավելի զուսպ պիտի լինի, պարտավոր է ավելի զուսպ լինել։ Այո, չէ, դե բարձ այդ զուսպ լինելու հետ կապված մենք վաղուց արդեն համոզվել ենք, որ ավելի անզուսպ, ավելի անպատկառ իշխանություն մենք երբևէ չենք ունեցել, ոնց որ հիմա սրանք են, դե ցանկացած իշխանություն այսքան վնաս, այսքան կորուստ, որ պատճառեր իր ժողովրդին կամ հրաժարական կտար կգնար կամ եթե մնում էր նույնիսկ կամաչեր, կապսոսեր, զղջումի խոսքեր կասեր, չէ, մեղա կգար, չգիտեմ, թողության համար, մեղքերի թողության համար մոմ կվառեր, գոնե, հա, ժողովրդին ցույց կտար, որ ինքը ափսոսում է սամ։ Ոչ թե կաթողիկոս կհրճակեր։ Այո, չէ, բացի այդ, հələ դու տեսեք ինչ է անում, ինչ է ասում է, հայկական չի եղել Արցախը, ասում է, որ դեռ տարածքներ կան մեր տնօրինության տակ, որ պիտի տանք Ադրբեջանին, ասում է, որ մենք պետություն չունեինք, պետություն ստացանք, չէ, ասում է Արցախը կորցրինք, Հայաստանը ձեռք բերեցինք, Հայաստանն էլ մերը չի եղել, հիմա Հայաստանը մերն է, ցենց հիմարությունների, ստորությունների, սրիկայությունների մի հատ շարան է, չէ, որ ցենց դնում ես իրար կողքի, շատ դժվար է կարողանում լսել դրանք բան անել, թվում է թե հայ մարդը չէր կարող, չէ, նման բաներ ասել, բայց իրենք փորձում են, ինչ են փորձում են ցույց տալ, որ իրենք ոչ մի վատ բան չեն արել, ասում են իմ 8 տարվա իշխանավարման ընթացքում միայն դրական փոփոխություններ են եղել, ասենք ինչքան անամոթ լինես, որ այդ գոնե 5000 զոհի պարագան բավական է, որ դու այդ նախադասությունը բերանը չպտտվի արտասանես այդ տենց նախադասություն ասես, բայց իրենք ամեն ինչին թունակ են, չէ։ Հիմա անենց որ ոչ մի բանից այլևս չենք զարմանում, դե այդ անպատկառության ու լկտիության գծով այնտեղ նաև չեմպիոններ կան, չէ։ Մի քանի հոգի կան, որոնց անունները երևի բոլորը գիտեն, հա, հենց սկսած են Վահագն Ալեքսանյան, Կոնջորյան, Ռուբինյան, դրանք են ամենաշատը եւ իմ այդ ելույթը ինչով էր ուշագրավ, որ դա պարբերաբար լրագրողների դեմքին թռնում է, ասում է, ով է ձեզ ֆինանսավորում, մինչև չասեք ձեզ ով է ֆինանսավորում, այնքան տգետ է, որ չգիտի էլ, որ նախ ֆինանսական հաշվետվություն ամեն տարի բոլոր լրատվամիջոցները ներկայացնում են, հրապարակում են, հա, տարվա մեջ պարտադիր։ Երկրորդը այդ հարկային հաշվետվություններ ենք ներկայացնում, հարկեր ենք վճարում եւ հենց մեր վճարած հարկերից էլ իրենք աշխատավարձ են, չէ, ստանում։ Ընդ որում ես ձեզ ասեմ, որ ընդդիմադիր կոչվող մեր լրատվամիջոցների այդ խումբը շատ բարեխիղճ հարկատուներ են, բոլորը բավականին բարձր հարկեր են վճարում եւ ի վերջո մեր գովազդները բոլորը տեղադրված է մեր կայքերում, ընդհանրապես մի քիչ գրագիտություն ունենան կմտնեն, կարող են հաշվարկ անել, թե ինչ կարող է, ինչքան կարող է եկամուտ ունենալ այդ լրատվամիջոցը եւ վերջապես իրենց պեկը իրենք կարող են այնտեղից ստանալ թվեր եւ իմանալ, թե ով ինչքան եկամուտ է ունենում, չէ։ Իսկ մեր փառք Աստծո այնքան բավական շատ են մեր հիմա գովազդները, գոնե հրապարակի դեպքում, որ հենց իրենք քաղաքապայմանագիրը դիմեց, խնդրեց, որ մենք գովազդ իրենց բաները տեղադրենք, հա, այդ բաները խաղաղության եւ ես հատուկ հենց իրոք տեղադրեցի եւ ի վերջո նաեւ պետք է տարանջատենք, հա, մենք կարող ենք քննադատել, ամեն ինչ անել, բայց նաեւ մեր բիզնեսը եւ եթե ունենք որոշակի կանոններ, ըստ որոնց ընդունում ենք գովազդային հայտերը, չէինք կարող նաեւ մերժել։ Ուղղակի մի տարբերությամբ, որ ասենք ընդդիմադիր ուժերին մենք 2 անգամ պակաս գումար ենք վերցրել, իրենցից 2 անգամ ավելի եւ իրենք համաձայնել են, որովհետեւ հրապարակը կայացած լրատվամիջոցը իրենք ուզում են իրենց գովազդը տեղադրել։ Եվ
Հիմա ես էդ էի ասում այդ ելույթում, որ Ռուբեն Ռուբինյան կարող ենք քեզ շնորհավորել, նաև քաղաքապայմանագիրն է այլևս հրապարակի ֆինանսավորողը։ Այդ կարող ես այդ հարցը չտալ որևէ լրագրողի։ Տիկին Օհանյան, իհարկե իրենք սա դիտմամբ են ամեն անգամ հարցնում, հանրային ընկալման մեջ են ուզում փոփոխություն առաջ բերել, որպեսզի տպավորություն ստեղծեն, թե իրենց քննադատող լրագրողները եւ լրատվամիջոցները բոլորը վաճառված են, ներողություն բարի համար։ Եվ եթե կարելի է մեկ արձագանք Փաշինյանի տեքստերի վերաբերյալ Արցախի մասին, երեք Ալիևը օրինակ հայտարարեց, որ Ադրբեջանի ժողովուրդը որևէ վնաս չի հասցրել հայ ժողովրդին։ Սա նույնական է Փաշինյանի ասածին։ Դե եթե ասում է Արցախը մերը չի եղել, փաստորեն Ալիևը ճիշտ է, էլի այդ տրամաբանությամբ որևէ վնաս մեզ չեն պատճառել։ Երկուսի տրամաբանությունը եւ երկուսի թեզերը նույնական են, բայց ԿՊ-ն չգիտեք ինչու ընդդիմությանն է մեղադրում Ադրբեջանի թեզերը տարածելու մեջ, բայց այստեղ էլ վրիպակ են թույլ տալիս, որովհետեւ եթե Ադրբեջանի հետ ամեն ինչ կարգին է, հարաբերությունները նորմալ են, ապա ինչու եք մեղադրում ընդդիմությանը, ենթադրենք ադրբեջանական թեզեր տարածելու համար։ Եվ վերջում Տիկին Օհանյան, գովազդի հետ կապված։ Դուք ասում եք, որ այս իշխանությունն է հիբրիդային պատերազմ վարում մեր ժողովրդի նկատմամբ եւ օրինակ էիք բերել YouTube-ի կանոնի մասին էիք, հա, խոսել մոնետիզացիայի մասին, իդեպ հատկանշական է, որ հենց նախընտրական փուլում ակտիվացվեց դա։ Եվ օրինակ էիք բերել, որ հենց ադմինիստրացիայի, հա, թույլտվությամբ փաստորեն ցանկացած ալիքում կարող է գովազդ հայտնվել այս պարագայում պրոիշխանական, հա, չկրկնենք։ Դե դա գովազդ էլ չի։ Եթե գովազդ լինի, ասենք ամեն քաղաքական ուժ իր կարողանա տեղադրել, չգիտեմ, իր տեսանյութը տեղադրի, դա նորմալ է, ինչ կա որ, ասենք հիմա այս փուլում կարող է ցանկացած տեղում, այո, նույնիսկ ինձ ասացին, որ երեխաների մանկական մուլտիկների մեջ է արդեն մտնում այդ գովազդը, բայց դա գովազդ չի։ Դա սև PR է, դա արգելված մեթոդ է եւ այդտեղ շատ կեղտոտ քարոզչություն է գնում ու կեղծիք է տարածում։ Հատուկ fake news են տարածում ընդդիմադիր ուժերի հասցեին։ Ես ճիշտ եմ հիշում, դուք որոշել եք անջատել գովազդը։ Ես անջատել եմ, արդեն անջատել եմ։ Որպեսզի դուք ասում եք, որ հնարավորության սահմանում ամեն ինչ անելու եք, որ չօգնեք տարածելու այդ կեղծ պրոպագանդան, կեղծ լուրը եւ հակառակը օգնեք մերկացնել իշխանության ուրեմն ամբողջ կեղծ գաղափարախոսությունը։ Բայց Տիկին Օհանյան, երբ դուք այնուամենայնիվ հարթակ եք տրամադրում Փաշինյանի խաղաղության գովազդի համար, որոշակի առումով, թեկուզ խորհրդանշական առումով հակասություն չի առաջանում։ Չէ, բոլորովին Լիլիթ ջան, եթե ես էլ եմ ասում, եթե տվյալ քաղաքական ուժը իր գովազդն է տեղադրում, իր մասին դրական ինչ որ տեսահոլովակ է պատրաստում եւ տարածում է դա, ես դրան շատ նորմալ եմ վերաբերում, բայց իհարկե նախընտրական փուլ է, բոլորը պիտի փորձեն իրենց դրական տեսանկյունից ներկայացնել։ Ես բան չունեմ ասելու, բայց մենք չենք կարող այդքան երկակի ստանդարտներ կիրառենք, հա, մենք նաեւ վերջը լրատվամիջոց ենք, մենք նաեւ լուսաբանում ենք, չէ, ինչ որ իրադարձություններ եւ այդ լուսաբանումների մեծ մասը նաեւ չեզոք ենք անում, փորձում ենք ոչ այս կողմին, ոչ այն կողմին կամ երկու կողմին էլ լսել եւ այլն։ Այդ կանոնները չենք կարող մենք ջնջել եւ ասել, որ հիմա քանի որ սենց ծանր փուլ է, միայն սև քարոզչություն պիտի անենք իշխանության հասցեին։ Այդպես հնարավոր չի։ Դա վատ մեթոդ է, դա սխալ մեթոդ է։ Անկամ եթե իշխանությունը պատերազմ է վարում։ Այո, պատերազմ է վարում, դու պետք է կարողանաս կանխել այդ պատերազմը, դրան մասնակից չդառնալ, բայց նաև դու պիտի ինչ-որ մի կանոններ պահես համակեցության։ Դու չես կարող դնել ոչնչացնել քո նախորդ բոլոր ձեռքբերումները, քո սկզբունքները, քո աշխատավոճը դնել ամբողջը մի կողմ, ասել, որ ես հիմա վերջ, ես քիլեր եմ դառնում, ես սկսում եմ աշխատել քաղաքապայմանագրի դեմ։ Մենք առանց դել, նայեք, ես կարող է դա ազդակ լինի հանրությանը հասկանալու, որ ի վերջո մենք եզրին ենք։ Հիմա նայ, ես ուրիշ օրինակ բերեմ։ Ես ինքս
թերթի խմբագիր եմ, լրատվամիջոցի ղեկավար եմ, բայց մինչև հիմա, մինչև վերջերս գոնե շատ պասիվ եմ եղել սոցցանցերում, հա, մտածել եմ, որ դե չի սազում էլի, որ դու այդքան ակնհայտ ինչ-որ մի բանի քարոզչություն անես, ինչ-որ մի բանի դեմ արտահայտվես եւ այլն, բայց հենց այդ վճռական պահի զգացումն է ինձ մղել, որ ես սկսել եմ նաև սոցհարթակներում գրել, բայց ես չեմ կարող այդ ամբողջ մեր լրատվամիջոցը եւ բոլոր իմ լրագրողներին դարձնել այնպեսին, ոնց որ ես եմ հիմա, ոնց որ ես եմ աշխատում։ Սոցցանցը ազատ տարածք է։ Դա ոնց որ իմ տունն է, իմ ընկերներն են, իմ համախոհներն են, ինձ հետևող մարդիկ են, որոնց ես ասում եմ, ես էսպես եմ մտածում։ Կարող եք կարդալ, կարող եք չկարդալ, կարող եք նույնիսկ այն նշանը դնել, ադպիսկա լինել, հա, ինձ երբեք չտեսնել, բայց ես ուզում եմ նաև իմ կարծիքը, իմ տեսակետը փոխանցած լինեմ հանրությանը, բայց ես չեմ կարող այդ լրատվամիջոցում այդպիսի բան անել, ասենք նույն այդ խաղաղության ձեր ասած այդ լոգոն, այդ պլակատը որ կա, որ ամբողջ քաղաքում ու ամենուրեք մարդու աչքին է զարնում, դրան էլ մերժել, որտեվ միևնույնն է, ինձնով չի պայմանավորված, միևնույնն է այդ պլակատը, այդ քարոզչությունը ամեն տեղ կա եւ մարդը դա տեսնում է, այնպես չի, որ այդ քարոզչությունը կամ ազդում է մարդու վրա, կամ չի ազդում մարդու վրա, այստեղ կարևորը բովանդակությունն է, թե դու ինչ բովանդակություն ես փոխանցում, թե դու ինչ ես ներկայացնում, այդ քարոզարշավի որ կտորներն ես ներկայացնում, քո այն էքսկլյուզիվ կոնտենտի մեջ ինչ գաղափար ես դնում, ինչ միտք ես դնում։ Ես հուսով եմ, որ մեր ընթերցողները ոչ թե այդ բաներներով են առաջնորդվում, որը ամեն օր տեսնում են, այլ հենց այդ մեր կոնտենտով են առաջնորդվում, որը մենք իրենց հրամցնում ենք։ Շնորհակալ եմ եւ վերջում, եթե կարճ իշխանափոխության հնարավորություն տեսնում եք ընտրություններով։ Այո, միանշանակ տեսնում եմ, հավատում եմ, վստահ եմ, որ մեր հասարակության մի մեծ զանգված, եթե չասեմ մեծամասնությունը հոգնել է, զզվել է, դժգոհ է, համարում է, որ պիտի հեռանան այս իշխանությունները, նույնիսկ այն մարդկանց մի մասը, որոնք գնալու են եւ քաղաքապայմանագրին տալու են, նույնիսկ նրանք են հոգնել այս վիճակից, ուղղակի իրենց պուճուրիկ այդ իրենց կոմֆորտը, իրենց կյանքը ուզում են ապահովագրած լինեն, կարծում են, որ դա է ճիշտ, որ պահեն իրենց, չգիտեմ, եկամտի աղբյուրը, իրենց կարգավիճակը եւ այլն, բայց որ մեծ հաշվով, մեծ մասամբ ես երբեք Հայաստանում այսպիսի ատելություն, այսպիսի զզվանք, այսպիսի արհամարանք իր սեփական իշխանությունների նկատմամբ ես չեմ հիշում։ Նույնիսկ այն ամենածանր շրջաններում, երբ որ ասենք օրինակ 96 թիվը ես շատ լավ հիշում եմ, երբ որ Վազգեն Մանուկյանը կարելի ասել հաղթեց, բայց Տեր-Պետրոսյանը մնաց գոնե այդ մի փուլում, հայ նախագահական ընտրությունների ժամանակ, նույնիսկ այն ժամանակ Տեր-Պետրոսյանի հանդեպ սենց ատելություն չկար, կամ հետո Ռոբերտ Քոչարյանի դեմ այդքան մեծ բան կար, վզում կար, հակազդեցություն կար, բայց երբեք այսպիսի մերժում չի եղել, ոնց որ հիմա, նույնիսկ 18-ին ես վստահ եմ, Սերժ Սարգսյանի նկատմամբ այսպիսի ատելություն, այսպիսի որ մարդիկ սենց ամբողջ էությամբ ու ամեն օր ասում են, բա ինչ ենք անելու, եթե մնացին սրանք, բա ոնց ենք ապրելու, թողնելու ենք, գնալու ենք ուրեմն այս երկրից, բա ինչա լինելու մեր երկրի ճակատագիրը։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։